Հասարակական արդյունքը ամենակարևոր մասն է PBLLN, որովհետև հիմնարկն է։ Պիտի որոշենք, ինչ պիտի գամ ընենք, գամ շինենք, եւ ամեն ինչ որ պիտի սորվենք, թե բի այս արդյունքը պիտի դանի։ Ուրիշ բաներ պիտի չենք դար։ Ինչ որ օգտակար է, որ ընենք այս արդյունքը, պիտի դանք, եւ ուրիշ բաներ ոչ։ Ուրեմն պետք է սկիզբը որոշենք ինչ պիտի լա արդյունքը, որ կարենանք որոշել ինչ պետք է սորվենք այդ արդյունքը պատրաստելու համար։ Ուրեմն ամենակարևոր մասն է չեք կրնար շարունակել ծրագրության առանց արդյունքի։ Ուրեմն հոս կգենանք, ժամանակ կմենանք, գուրանք, որ որոշենք ինչ պիտի լա արդյունքը։ Արդյունքը ընդրություններ պետք է դա։ Ուրեմն եթե ես կսեմ իբրև ուսուցչուհի, կսեմ այս գիրքը պիտի գարտանք, համը չենք շիներ, ուրեմն արդյունք մը չէ, եւ նույնադեմ ես որոշեցի, ընդրություններ չկան, ուրեմն լավ չէ, լավ օրինակ մը չէ։ Արդյունքը համն է, որ շինենք, որ ընենք, որ բզիկները եւ գադարյալն է, որ իմ օգնությամբս գնեն, բայց իր անոնց գնեն ամեն ինչ, համը գշինեն կամ գնեն համը, եւ կսենք, որ հասարակական պետք է լավ, որովհետեւ որում գնեն գոր, իմաստ պետք ունենա։ Եթե միայն ուսուցչուհի են համար գնեմ բաներ, ուրեմն այս լեզուն ինչ իմաստ ունի կյանքի մեջ, ուսուցչուհին դպրոց պիտի մնա, իմ կյանքիս մեջ ինչ իմաստ պիտի ունենա, որ սորվեց այս լեզուն։ Եվ ասենք, որ հետաքրքրական բաներ, նոր բաներ պետք է սորվիմ այս լեզվով, այս միջոցով, ուրեմն հոսե, ինչ գուզեմ անել, ինչ գնեմ կյանքի մեջ, որ գնամ անել այս լեզվով, ուրեմն փամը գշինեմ, կամ թերևս ինտերնետով ցնեմ, ինչ փամ, ինչ գնեմ, եւ գադարյանն է, որ խումբերով ունեն, ուրեմն ամեն բզդիկ խումբը իր արդյունքը, իր վերզիոնը գնե, գադարյանն է։ Այս երեք հարցումներ, որ գհետևի են, իրականության կապը, ինչպես պիտի կազմակերպենք խումբերը, եւ ինչ ընդրություններ պիտի ունենան, կպատասխանենք, որ վստահենք, որ լավ արդյունք մնե։ Եթե մեր պատասխանները այդքան լավ չեն այս երեք հարցումներուն, ուրեմն կսեմ, որ արդյունքը թերևս լավ չէ։ Արդյունք մնե, եթե ես համը գարդահայտվիմ այդ բան անելով, իմս է, եւ իմաստ ունի իմ կյանքիս մեջ, եւ հայերենը միշոցն է միայն, որ ընեմ, համը որ ամեն բարեկային ուզեմ անել, ամեն բարեկային հետաքրքրական է։ Եվ պետք չէ, որ ուսուցիչը արդեն գիտի անել, դուքալ կրնակ երենց հետ սորվի, լավ գլա։ Օրինակ, շատ օրինակներ ունիք Trello-ի վրա, բայց մեկ հատ օրինակն է ֆիլմը պիտի շինեն Արժենտինա, որ stop motion-ի, ուրեմն նկարներ են, եւ միասին ֆիլմը գնեն։ Այսպես ուսուցիչը
at garage taraf, but ashakir nerun had to do sorvi. Yev had the kirkiragane, pam iragan gyankin pamane. Yev anshush, hasaragagane, vorevedev, watch me ein usuchuhigam, watch me ein to broti match bidden the same. Public maga. Ki denk johvot maga vor bidi tide. Urimen imast uni. Guzim lav tsevovanel, vorevede johvorte bidi the same. If yes, pamaga hard are the hidevim at Mishotsov. Urimen in the hamar imast uni. Yete higher any lazon shat serem, te watch. Բայց կուզեմ անել արդյունքը եւ հայերենը միջոցն է։ Ուրեմն մեր նպատակն է։ Եվ ամենը կարևոր մասն է, եւ պետք է որոշենք ինչ պիտի ալա արդյունքը եւ պատասխանենք այս երեք հարցումներում շարունակելու առաջ։ Շատ կարևոր է։